Ուրարտուն Կիրիենկոն է արվածում, փակում են արվածի ճանապարհը Պետրոս Ավետիսյան, Ավետիսյանը վերադարձել է, փոխանցում է դեպի Ձախեզեր, փոխանցում Տուգանա հրապարակ եւ գոլ 1-0 Ուրարտուն, այսպես է դիմավորում չեմպիոնության համար պայքարող Դակով Տուգանա հրապարակում խափեց Իրիսարիկեին, Ազարով տապում հասնել Հնդակի Նիրիսարիկե, տարավ գնդակը Պետրոս Ավետիսյանը, Կիրիենկոն է սպասում փոխացման, ամենալավ տարբերակ, կացել կարելի էր Մելքոնյանին ուղարկել, բայց որոշում կայացվեց դեպի Գրիգորյանը, արված և վիվեր կատի, բարձրահասակները Տուգանային հրապարակում են, փոխանցում Ազարով և ուղիղ Արսեն Բեկլարյան, Մելքոնյան մտում է Տուգանային հրապարակ, արված, Սանագոմեշի տարբերակը կա, փոխանցում հարված, Կիրիենկոին այլապես մի անգամից կարող էր հարվածային դիրք դուրս բերել, թիմակցին Կիրիենկո հարված և մի փոխանցում կենտրոն Ավետիսյան, Ավետիսյան, Կով Ուրարտուն է Վիտինյոն Տուգանա հրապարակում է, փոխանցում Կիրիենկո կարող է հարվածել Պավել Կիրիենկո, չնարկում են Բենիկ Հովանիսյան, ծածրից շատ վատարված կատարեց Հոխանցում է հետև ունտուգանա իրապարակ, վտանգավոր էր, Տիգրան Եսայան այս գրոյից հետո նուայի կազմը միայն, Հոխանցում է կամ սահարված վտանգավոր է, Հինդակի մոտ, իվու վտանգավոր է, Սեց խաղարկեց ծացից, հիմա փոխանցում է կատարում տուգանա իրապարակ, և Վադիմ Պարամոնով, և սահարված էր արդեն, բայման, այդ իրավիճակում դժվար կլիներ հարվածելը և Պետրոս Ավետիսյան վտանգավոր է աչից Ալեշանդրե Օլիվերան է ստացել ազատություն, բայց ինչ վատ փոխանցում է, դրված իհարկե Ավանիսյան փոխանցում վտանգան Վլադիմիր Ազարով, Ավետիսյան հերթական հարվածային ուժը նոյի կազում կլինի խաղադաշտում, փոխանցում Տուգանա հրապարակ, վտանգավոր է Կովալենկոն այս իրադրությունում խաղաց, վտանգավոր է փոխանցում, եւս մեկ վտանգավոր իրադրություն, մոտ է թե ոչ, բայց այնինչ որ պետք է լինի դա փաստ է, Ալեշանդրե Օլիվերան է շարժվում առաջ, Օլիվերա միայնակի առայժմ նա ամենի ճանով արված, փակում է Պարամանովը, Օլիվերա եւս մեկ փոխանցում, չկա եզրափակումը, շարունակվում է գրոհը, Ձախեզրում Կովալենկոն է, կենտրոն կարելի է ուղարկել ոչ առայժմ Ավետիսյանը, Ավանիսյան փոխանցում Տուգանա հրապարակ, Բեկլարյանը դուրս է գալիս դարպասից ու ոչ այնքան վստահ, բայց հարցից փոխանցում Տուգանա հրապարակ, վտանգավոր է, շրջադարձ արված եւ գոլ, ոչ խաղից դուրս վիճակ, ֆանտաստիկ գոլը չեղարկվում է Պավել Կիրիենկոյի, ֆանտաստիկ գոլը պարզապես, կրկնապատկերը պատկերացնում եք, եթե չլինի խաղից դուրս վիճակ, որտեղ տեսավ խաղից դուրս վիճակ գլխավոր մրցավարը, որտեղ տեսա, վայելեք գոլը, որը չի հաշվվել, Գյորգ Տարախչյանն է շարժվում առաջ, աչից կա տարբերակ, պադերինը սպասում է փոխանցման, Տարախչյանը, ական ժամանակի վերջին րոպեն, Պավել Կիրիենկո, բարձրից դեպի Տուգանային հրապարակ, հարված, Հոխանցում առաջ, վտանգավոր է, առաջ Գեղամ Հարությունյանն է նահանջել ու օգնում է պաշպաններին, փոխանցում վիմեր, Կենկո, փոխանցում, վտանգավոր է, չի աստում գնդակին Տիտովը,